Ապակին էինք կոտրում, Տիգրանը այդ ժամանակ բարձրացել էր վերև շտապօգնությանը դիմավորելու։ Տղաները ոչ թե երազ կամ ֆիլմ, այլ փրկարարական իրենց առաջին փորձն են պատմում։ Ֆուտբոլ խաղալու են գնացել, գործն ավարտվել է Տանձուտ գետն ընկած մեքենայի ուղևորներին փրկելով։ Ճանապարհին վթարված Մերսեդես են տեսել, մեջն էլ երկու հոգի։ Տղաներն արագ զանգել են 911, բայց մինչև այնից տեղ կհասնեին, վիրավորներին առաջին օգնություն են ցույց տվել։ Այդ երկաթներից մի կտոր վերցրինք և սկսեցինք կոտրելը։ Նրա ոտքերը խանգարում էր, չկարողացան քանել։ Ստիպված էինք մեքենան ուղելու, որ վարորդին հանենք։ Երեքով օգնեցինք, մեքենան ուղեցինք, բրկարներն այդ ժամանակ արդեն ժամանել էին։ Վարորդին մեքենայից հանեցինք, ես և Էդմոնը պարկեցրեցինք գետնին։ Հետո դեղ մեծերից մեկ արցրեց, թե ցավ ունի, նա ասա, որ մեջքն է, մենք արդեն հասկացանք, որ պետք է ուղիղ պարկել։ Երբ մարդկանց բարձրացրեցինք և շտապօգնության մեքենան տարավ նրանց, մենք նորից մոտեցանք ավտոին և մարդկոց անջատեցինք, որպեսզի կրակ չառաջանա։ Մերսեդեսը Վանաձորում հենց այստեղ էր դուրս եկել ճանապարից, բախվել է կամրջին ու գլորվել Տանձուտ գետը։ Տղաները տարածքը ցույց են տալիս լուրերի տեսախցիկին։ Էդիկը և Էդմոնը դպրոցի փրկարարական ջոկատից են, դպրոցում սովորածը տեղում են կողմնորոշվել, ինչպես կիրառել։ Դաս սեմինարներ են անցնում արտակարգ իրավիճակների նախարարության լորվա փրկարարական վարչությունում, սեմինարներ են վարում իրենց հետ։ Տղաներն այսօր Երևան են հասել, գիտեն իրենց փրկած մարդիկ ողջ առողջ են։ Վարորդի կինը մեզ զանգարալի և շնորհակալություն հայտնել։ Իրենց տեսածից հետո ասում են, չեն վախեցել, բայց երեքի որոշումն էլ նույնն է, ուզում են բժիշկ դառնալ։ Որոշեցի, որ բժիշկ դառնամ, որ նման վիճակում մարդկանց օգնեմ։ Ուղղակի բժիշկ դառնամ, որ կարողանամ ընտանիքս սպասել։ Հայրիկը սրտի խնդիր ուներ և այդ վախտվանից ուզում եմ ես միշտ սրտաբան դառնալ։ Այժմ փրկարար և ապագա բժիշկներին առաջին սպիտակ խալաթն է նվիրում բժշկական համալսարանի ռեկտորը։ Ես քեզ մի տարի էի մեծ, որ սկսեցի աշխատել։ Արմեն Մուրադյանը երեխաների մասին Վանաձորցի ընկերոջից է լսել, որոշել են ոգևորել նրանց։ Սա կարևորագույն քաղաքացիական պարտքն է, անտարբեր չլինել ուրիշի խնդիրներին, ուրիշի ցավին և վճռական լինել պահիտակ, այն գիտելիքները, որոնք ստացել ես, վճռականությամբ դրսևորել, չվարանել, ինչ որ իրենք կարողացել են պահիտակ իրենց տարիքին միգուցե և մի փոքր ժամանակավրեպ, բայց շատ խիզախ կերպով կազմակերպել։ Դեռ ամբողջ օրն այսպես պիտակ կշրջեն բժշկական համալսարանում, իրենց տեսածից հետո հիմա չեն վախենում, անգամ վիրահատություն են ուզում տեսնել։ Լիլիթ Հարությունյան, Տիգրան Բաբայան, Լիլիթ Յոլչյան, լուրեր։